Բամբասանքը մտնում է մեր կյանքից ներս դատարկախոսության եւ հոգեւոր արժեհամակարգի եւ սկզբունքների բացակայության պատճառով։ Մարդիկ հաճախ չեն խոսում այն բաների մասին, որոնք անհրաժեշտ են։ Չեն խոսում Աստծու խոսքից, չեն խոսում հոգեւոր կյանքից, չեն խոսում կյանքի կարևորագույն հարցերից, այլ խոսում են դատարկ բաներից եւ այդ դատարկ խոսակցությունից ծնվում է նաեւ չարախոսությունը, նախանձը եւ բամբասանքը։ Եւ բնականաբար այստեղ նախ եւ առաջ պետք է մաքրագործել մեր լեզուն։ Աստված մեզ ստեղծել է իր պատկերով եւ այդ պատկերի գլխավոր արտահայտությունը մեր խոսքն է։ Մենք ասում ենք, որ Հիսուս Քրիստոս Աստծո խոսքն է։ Եվ ինչքանով մենք մոտենում ենք Հիսուս Քրիստոսին, այնքանով մաքրագործվում է մեր խոսքը, մեր բերանը, մեր մտածելակերպը, եւ առանց այդ մաքրագործման ճանապարհ հնարավոր չէ պատկերացնել քրիստոնեական կյանք։ Քրիստոնյան չի կարող բամբասել, քրիստոնյան չի կարող զրպարտել այն մարդկանց, քրիստոնյան չի կարող ուղղակիորեն ապրել այնպես, կարծես թե ինքը կապ չունի Աստուծո խոսքի եւ Հիսուս Քրիստոսի հետ։